Ողջույն իմ անչափ սիրելի հետևորդներ, այսօրվա թեման մի փոքրիկ ավելի թեթև է լինելու, քան նախորդ թեմաները։ Խոսելու ենք սուրճի մասին։ Եկեք խոստովանենք, որ մեզանից շատերի օրը սկսվում է մեկ բաժակ սուրճով, իմը չէ, իմը տենց չի սկսվում, իմը նախաճաշով է սկսվում։ Ես գիտեմ, որ շատերին է հաստատ սուրճով է սկսվում։ Ու իրականում բավականին շատ են պացիենտները հարցնում, սուրճը ընդհանրապես ուտելուց առաջ, ուտելուց հետո ոնց կարելի է, ինչքան կարելի է խմել, դեղորայքի հետ փոխազդեցություն ունի, չունի, կալորիա ունի, չունի։ Այս բոլոր հարցերի պատասխանները այսօր եկեք ես ձեզ տամ սիրելիներս։ Ուրեմն, հիմնական այսպես բժշկական քննադատում կամ գովաբանում անելուց առաջ մի փոքր պատմական ակնարկ անեմ սուրճի հետ կապված, շատ հետաքրքիր է։ Տեսեք, ուրեմն սուրճը նախ ասեմ ժամանակակից պատմաբանների կարծիքով սուրճը սկսվել է, սուրճի օգտագործումը սկսվել է նույնիսկ մեր թվարկությունից առաջ 850 թվականից ՄԹԱ։ Բայց այստեղ ուշադրություն, շատ կարևոր մի հատ փաստ։ Առաջին անգամ Եվրոպայում սրճարան է բացել ազգությամբ հայ Հովանես Աստվածատուրը հենց իր բնակարանում 1685 թվականին, որը գտնվում է այժմյան Վիեննայի փողոցներից մեկում։ Ես հիմա կկարդամ սիրելիներս, ովքեր որ արտերկրում ինձ լսում են, խնդրում եմ ասեք ոնց է կարդացվում։ Չգիտեմ, սա անգլերեն է, թե գերմաներեն է, թե ինչերեն է։ Rotenturmstrasse 14 Այդ հասցեում, եթե Վիեննայում կգտնվեք, այ մոտակայքում սուրճ խմեք։ Ես շատ եմ ուզում լինեմ Վիեննայում, հուսով եմ մի օր կլինեմ։ Այսինքն հետաքրքիր բաներ սիրելիներս, հիմա անցնենք հիմնական արդեն սուրճի տեսակներին, տեսեք, սուրճի 98% ընդհանրապես արտադրության երկու տեսակի է լինում, արաբիկա եւ ռոբուստա տեսակի, մյուս երկու տեսակները ավելի շատ քիչ կիրառվող տեսակներ են։ Ուրեմն տեսեք, հիմնական կարծիք կա, որ արաբիկա տեսակը ինքը գնով մի քիչ թանկ ավելի, կարծիք կա, որ ավելի որակով սուրճ է, բայց իրականում ընդհանրապես ոչ մեկին որակային առումով չի զիջում, նույնիսկ ռոբուստայում կոֆեինի քանակությունը ավելի բարձր է։ Այստեղ ինչն է պարզապես տարբերությունը։ Ռոբուստա սուրճի տեսակը ավելի դիմացկուն է վնասող գործոնների նկատմամբ եւ ավելի հեշտ է մշակվում։ Այդ պատճառով մի փոքր ավելի մատչելի է, քան արաբիկան։ Սիրելի իմ հայ նաև Հայաստանում ապրող հետևորդներ, մենք Հայաստանում ապրողներս, չգիտեմ դրսում ոնց է, իմ սիրելի հայրենակիցներ ոնց եք դուք ասում, արաբիկային մենք էս ասում ենք թթու սուրճ, փարիզյան սուրճ, ինչ ասենց անուններ ենք տալիս։ Իրականում ես սիրում եմ ռոբուստա տեսակի սուրճը, դառը սենց ծանր սուրճը, հա, ես այդպեսին եմ սիրում, ես օրը մեկ բաժակ եմ ընդամենը խմում եւ դա եմ սիրում։ Անցենք առաջ, ասենց հետաքրքիր բաներ, հա, ուրեմն սուրճի տեսակները, ասեմ, որ, հա, ինչն է տարբերում, արաբիկան պարզապես բույրով է ավելի հաճելի գրավիչ բույր ունի արաբիկան, քան ռոբուստան, բայց ինչպես ասացի, որակական առումով ընդհանրապես մեկը մյուսին չի զիջում։ Ուրեմն սուրճի տեսակները հիմնականը ասեմ, հա, այն որ մենք կիրառում ենք, իհարկե կա պատրաստման տարբեր եղանակներ, գիտեք, տարբեր միքսեր սուրճի հետ եւ այլն։ Մենք շատ լսում ենք նաեւ առաջարկ տարբեր սրճարաններում, չէ, ռեստորաններում էսպրեսո սուրճի մասին։ Ուրեմն էսպրեսո սուրճը դա հենց երկու տեսակի սուրճի խառնուրդ է, ռոբուստա եւ արաբիկայի խառնուրդ է, պարզապես այն պահանջում է հատուկ էսպրեսո պատրաստող սարք, սիրելիներս, այստեղ ուրիշ գաղտնի չկա այդ էսպրեսոյի մեջ, հա։ Ես ինքս ճիշտ ասած չեմ սիրում էսպրեսո սուրճ, թողներ են ինձ սուրճի գուրմանները։ Ինչ վերաբերվում է լուծվող սուրճին, ես ձեզ ասեմ հետևյալը, սիրելիներս, լուծվող սուրճը, որքան էլ որ չգիտեմ բրենդային լինի, գնով միգուցե թանկ լինի, որտեղից էլ որ գնաց լինեք, լուծվող սուրճը ինքը համարվում է այս ռոբուստա արաբիկա տեսակների այն տակը մնացած, հա, որ հատիկները ընտրում են հատնտիր ուղարկում են, ասենք, փաթեթավորման, տակը ինչ մնում է կոտրած բաներ, այս ուղարկում են լուծվող սուրճի արտադրության տակ, այնպես որ իմացեք լուծվող սուրճը հիմնականում, չեմ ասում 100%, հիմնականում այս ոնց որ արգասիքներից է պատրաստվում, այնպես որ լուծվող սուրճի տեսակներ էլ աշխատեք շատ չարաշահել։
Ինչ էի ասում։ Հա, սուրճի պատրաստման տարբեր բնականաբար եղանակներ կան սիրելիներս։ Այստեղ ասեմ, որ բժշկության տեսանկյունից պատրաստման ինչ որ եղանակը լավ, վատ, տենց չենք դիտարկում մենք, սուրճը սուրճ է։ Ինքը իրավ, երբ որ իրան ջերմային մշակման ես ենթարկում, իրա ոչ մի հատկություն չի կորում, ասեմ, այն ջերմային մշակման մասին է խոսքը, որը սուրճի պատրաստման համար է արվում, չի կորում իր օգտակար հատկությունները։ Այնպես որ կարաք եւ տարբեր ձևերով, տարբեր պատրաստման եղանակներ կիրառեք։ Մենք հայերս հատուկ չէ սպეციფიկ պատրաստման եղանակ ունենք, անպայման ջուրը սուրճը, անպայման պետքա եռա, անպայման պետքա սերով լինի։ Չէ, ես սերով չեմ սիրում ջուրը, ընդհանրապես սեր սիրում եմ, բայց սերով չեմ սիրում սուրճը։ Այս էլ էսպես, ինչ որ ուրախ հոլովակ ստացվեց։ Ինչ էի ասում, հա, արդեն լրջանանք անցնենք բժշկական այսպես ցուցումներին, հակացություններին։ Տեսեք, սիրելիներս, ուրեմն սուրճը ինքը պարունակում է կոֆեին եւ կոֆեինը հզոր պսիխոմոտոր ազդեցություն ունի։ Այսինքն մենք երբ որ ընդունում ենք կոֆեին ու սուրճը, քանի որ մեծ քանակությամբ կոֆեին է պարունակում, ինքը մեզ այսպես մի անգամից մտավոր եւ ֆիզիկական ակտիվություն է պատճառում, բայց ինչքան արագ որ պատճառում, այնքան արագ էլ այդ ակտիվությունը մեզ եւ մտավոր եւ ֆիզիկական լքում է, հա, այնպես որ նենց չի, որ մի բաժակ սուրճ խմեցի, ինքը քեզ ամբողջ օրը տենց պսիխոմոտոր ակտիվ կպահի, հա, այդպես չի իհարկե։ Եվ այսպեսի մի բան կա, մանավանդ մեր հայ սիրելի կանայք, որ գործ են անում, հոգնում են, բան, ես օրինակ իմ մամայի օրինակով եմ ասում, դե լավ, մի բաժակ կոֆե խմեմ, գործը շարունակեմ։ Սիրելիներս, եկեք երբ որ դուք հոգնել եք, եկեք հանգստացեք, պարկեք հանգստացեք, պետք չի էներգետիկները չարաշահել, եթե դուք հոգնած եք, առավել եւս ցերեկը ժամը 16:00-ից հետո, հա։ Ես ձեզ ասեմ սուրճի օգտակար հատկությունների մասին։ Ուրեմն սուրճը, եթե իրան օգտագործում եք չափավորի մասին ստորև կխոսեմ, ինքը բավական լավ ազդեցություններ ունի։ Նախ ինքը հզոր հակաօքսիդանտ է, սիրելիներս։ Հակաօքսիդանտը շատ չերկարացնեմ, ինքը ոնց որ կանխում է բջջի վնասումը եւ նաեւ կանխում է օրգանիզմի ծերացման process-ները, այնպես որ լավ բան է։ Եվ հետո Պարկինսոնի հիվանդությունն է կանխարգելում, Ալցհեյմերի հիվանդությունը, նաև կա գրականությունը, որտեղ ասում է, որ շաքարային դիաբետ երկրորդ տիպն է կանխարգելում, լյարդի քաղցկեղը, հոդվածներ կան, որտեղ ասվում է, որ սուրճի չափավոր օգտագործումը նույնիսկ կանխում է պացիենտների մոտ դեպրեսիաների առաջանալու հավանականությունը, սիրելիներս, դա։ Ուրեմն ասեմ, որ օրգանիզմում երկու ձևով է յուրացվում սուրճը, հարգելիներս, ինքը յուրացվում է շատ քիմիայի մեջ չխորանամ, արագ ձևով, մի մարդկանց մի հատվածի մոտ արագ ձևով է յուրացվում, մյուսների մոտ դանդաղ ձևով։ Ուրեմն տեսեք, նրանց մոտ որ արագ ձևով է յուրացվում կոֆեինը, ոչ մի բացական ազդեցություն չի առաջացնում, հա, իրանք մարդկա կարա կոֆեն խմի ու քնի, ոնց որ օրինակ իմ ամուսինն է, ասում է Սոնջան մի հատ կոֆե կտաս կոֆեն խմում է ու ասենք կարա 10 րոպե հետո քնի, օփշում են։ Ինձ մոտ օրինակ մյուս տիպն է ու շատ գիտեմ, որ մարդիկ այդպիսի շատ կան, յուրացման դանդաղ տիպն է ու այս մարդկանց մոտ մանավանդ չարաշահման դեպքում կարող է լինել սթխփոց, հեվոց, անքնություն, քրտնարտադրություն, եւ վեգետատիվ ռեակցիաներ տարբեր, հա։ Այնպես որ ես եթե ժամը 4-ից հետո սուրճ խմեցի, այդ օրը չեմ քնում։ Այդ փաստը։ Ես հենց մի բաներ կա հարգելիներս, ասում են, որ շատ եմ լսում, որ ասում են, սուրճը ընդհանրապես մի խմեք, ինքը կալցիումը լվանում է, օգտակար նյութերի ներծծումը աղիներում կանխում է եւ այլն, ասեմ հետեւյալը հարգելիներս, հետազոտված է եւ եկել են այսպես հետազոտողները մի կարծիքի, որ երկու չափաբաժնի ընդունում օրվա կտրվածքով ոչ մի նմանատիպ բացական ազդեցություններ չի ունենում, միայն ունենում է լավ ազդեցությունները, ինչը որ թվարկեցի, հա։ Բայց այսպեսի մի բան կա, սուրճը ունի մի զամուղ ազդեցություն, որի պատճառով մեկ չափաբաժին ընդունելուց հետո անպայման մեկ լավ բաժակ ջուր խմեք, սիրելիներս։ Հիմա ասեմ ինչպես չի կարելի սուրճը խմել, սիրելիներս։ Ուրեմն սուրճը չի կարելի խմել դատարկ ստամոքսին։
Որովհետև ինքը, այո, բարձրացնում է թթվայնությունը եւ երկարատև հաճախակի դատաստանոցին ընդունելու դեպքում կարող են այո ծագել խնդիրներ։ Չի կարելի խմել շատ տաք վիճակում, ինչպես բոլոր մնացած եւ ըմպելիքները եւ սնունդը տաքը գիտեք, որ կորի, ստամոքսի քաղցկեղի ռիսկը բարձրացնում է, հա։ Օրական 2 բաժակից ավել չի թույլատրվում, աշխատեք չչարաշահել լուծվող սուրճը եւ որ շատ կարեւոր է սիրելիներս քաղցր մի օգտագործեք սուրճի մեջ, հա։ Եթե խմում եք, խմեք շատ դառը շոկոլադով սիրելիներս։ Եվ ես ձեզ ասեմ հետեւյալը, սուրճի հակաօքսիդանտ լավ հատկությունները ուժեղացնելու համար կարող եք վերջում մի պտղունց կակաո ավելացնել, որը եւս հզոր հակաօքսիդանտ է։ Ահա, այսպեսի հետաքրքիր հոլովակ այսօր մի փոքր ավելի ժամանցային, հա։ Խնդրում եմ մեկնաբանություններում գրեք ինձ հետաքրքիր է սուրճի խմելուց հետո ձեզ մոտ ինչ փոփոխություններ են լինում, որ տիպին եք դուք պատկանում, արագ թե դանդաղ, եւ որքան սուրճ եք դուք խմում օրական։ Լավ եղեք սիրելիներս, տեսություն, ցանկանում եմ, որ բոլորդ հաճախ ունենաք սուրճ խմելու առիթներ, այսպես սիրելիների շրջապատում։ Լավ եղեք, տեսություն։